Դեն ողջուն անել։ Սիրելիներս, ողջույն։ Տոնածառն ենք դնում։ Զարդարում ենք տունը։ Դավիթը ուրախ-ուրախ բացում է տոնածառը։ Այս տոնածառը, եթե սուտ չասեմ, երևի 19 տարի ա իրեն ունենք, եթե ոչ ավել։ Զարդարում ա մեր տունը։ Էդ ի՞նչ ա, Դավ։ Բա, էդ ամենահետաքրքիր պահերից մեկն ա տոնածառը զարդարելը։ Նոր խաղալիքներն ա այստեղ սենց դրած ա։ Այս տարի կարմիր գույնի մեջ ենք զարդարում մեր տոնածառը։ Մի հատ, Նվարդ, էդի բեր չափենք, տեսնենք էն դրա վրա ոնց ա տեղավորվի։ Սա հատուկ առել եմ տոնածառը դնենք վրան, որպեսզի բարձր լինի։ Ու մեջը ամբողջը զարդարանքներ ա։ Պետք ա հանենք ստեղից, հետո տոնածառը դնենք։ Մի հատ բեր փորձենք, տենանք ոնց ա, իմ աղջիկ նոր։ Դուր։ Մի հատ նայենք, տեսնենք։ Հա, շատ լավ ա։ Չէ, հիմա չենք դնում։ Հələ դնենք ընդե, հետո բերենք կդնենք վրեն։ Պապան պողտե կանի։ Բեր։ On peut pas, non, non, պետք ա լույսերը բան սաղ տնենք նոր։ Բեր։ Սաղ փայլ ա տնով մեկ։ Էդ փայլերին ձեռ մի տուր, Դավ։ Մի խոսքով խառնենք։ Էդի չի։ Էդ էր առաջինը։ Տայսի։ Մի հատ նայեք Դավիթի ուրախությանը։ Կամաց, կամաց, կամաց։ Այ գժուկ։ Հետո խաղալիքներն ենք դնում։ Ապա ոնց։ Մի հատ տոնածառը դնում ենք։ Հետո խաղալիք։ Ես եմ խաղալիքները դնում։ Ապա։ Օ, ջուն կավերել։ Սուսի վնից շումարա պիսյա։ Ետ գնաց։ Ետ գնացեք։ Ախնենք, որ սկսենք բաց։ Ouais, de la neige. Всё։ Տոնածառ, ջան, տոնածառ։ Դրա համար էս բանը չեմ սիրում, որ ցանում են։ Էս կարող տանել։ Դավիթը դեկորասիոնն ա անում։ Հա, ողջույն։ Դա սպիտակ գույներ էլ ունենք, բայց այս տարի մենակ ուզում եմ կարմիր տնեմ։ Միայն կարմիր խաղալիքներ։ Խի։ Որտեւ կարմիրը սիրուն ա։ Բա սա պիտի դնենք, որտեւ Պեր Նոյելը սենց տոնածառը մենակ մեն քուրեղը չի։ Դե կարմիր, սիրուն ա կարմիրը։ Մամ, Ջան։ հասկացա։ Հասկացա։ Հա, տեսի դատարկենք, երեխեք։ Այս զարդարանքները։ Տարբեր տեսակի զարդարանքներ ունենք։ Ուշադիր, էսի մոմակալներն ա։ Ինչը Ես կդեմ։ Դիրը այս ամբողջը նոր ա, նոր եմ գնել, սա որ ձմեռ պապիկը Դավիթի նվերները բերի, սաղ տնես տոպրակի մեջ ու մնա տոնածառի տակ։ Էսի տոնածառի խաղալիք ա։ Լյուտան։ Բա, լյուտան էլ ունի Դավիթը։ Էսի չէ, էսի կմնաս տե։ Էլի մոմագանուչ։ Մոմակալ դիրնդե։ Էսի մեծ, սենց բանցիկ ա։ Հանի, հանի, ապրես։ Encore. Oh, oh, oh là là, ok. Այդ արդեն Նվարդիկը հոգնել ա, դու էլ մասաժ ես անում։ Ապրես, հələ տեսեք ոնց ա քուրիկին մերսում, հələ մի հատ։ Այ։ Մամ, հիմա դեկոր ենք անում։ Հա, բա, դեկոր ենք անում։ Այս տարի ուզում էինք նոր տոնածառ գնել, Կարեն ասում էր փոխենք, բայց ոնց նայեցի, մեր տոնածառից սիրուն չկա, ուղղակի մեր տոնածառի բոյը 1.70 ա, ուզում էի 2 մետր։ Բայց այս տարի էլ այս տոնածառը կտնենք, հաջորդ տարի տեսնենք։ Բարև ձեզ։ Դա, խելոք։ Դե սպաս, հիմա սիրուն պետքա զարդարենք, այս լույսերն ենք առել։ Սենց։ Հիմա պետքա փաթաթենք։ Ամենա չսիրածս գործն ա։ Լույսերը դնելը դեռ ոչինչ, բա հավաքելը։ Նա տես։ Մյուս անգամ Նվարդ, որ տոնածառ առնենք, տինես տոնածառ առնենք, որ լույսերը հետը լինի, որ ամեն անգամ չհանենք, չդնենք։ Հա? Դու չես կարող փոխես։ Հա, ինչ փոխենք։ Լույսերը հենա վրեն ա միանգամից։ Հələ մի հատ սրա։ Հա, անենց լույս լինի, որ փոխենք գույները։ Էսի տեղին ա։ Վաու։ Սիրուն ա։ No։ Վաու։ Նվարդ, կարա սիրուն տնես։ Սիրուն փաթաթենք սենց։ Գնացինք։ Տոնածառը դա տեղափոխեցինք իրա տեղը, Դավիթը զարդարում ա, մի հատ նայեք։ Էս ինչ սիրուն ա, էս ինչ սիրուն ա զարդարում, վաու։ Շատ սիրուն ա, Դավ, մանավանդ էս իստեղ ընտիր զարդարել։ Էդ էլ ես տնում։ Մամ, բայց ես, բայց աստղը։ Հույս ունենանք չի ընկնի։ Հա՞։ Նվարդ, ինչ ես կարծում։ Մի քիչ, չէ, ոնց որ ուղղակի կփչանա այս պուֆիկը կփչանա։ Լույսերը բավական այս թվում ա։ Քիչ չի։ Հələ մի հատ փոխի։ Էդ, թե լավ ա սենց։ Հա, այսենց լավ էր։ Չէ, այն մյուսը։ Այս մասը ոնց որ ազատ ա։ Լույսերը որ քիչ ա, տոնածառի տեսքը սիրուն չի լինում, պիտի լույսերը շատ լինի, էլի։ Չէ, տեսեք Դավիթին։ Ույութ եմ քեզ, խառնվել ա իրար, զարդարում ա տոնածառը։ Հիմա մեկ են կհիշեն, որ տոնածառը զարդարում ենք, մեկ էլ կասենք հավաքում ենք արդեն։ Չէ, Նվարդ։ Նայեք ինչ սիրուն գույն ա։ Նո, էդի չէ։ Դա, ասինք սաղ կարմիր ա։ Էդի շուշա ա, ուշադիր չջարդվի։ Կարմիր ուզում եմ։ Հա, այս տարի կանաչ չենք անում։ Տեսար, քաշեց։ Դավ։ Բայց ո՞նց են դնում։ Ընթացքում ա դասավորում ենք, զարդարում ենք, տեսնենք ոնց ա լավ։ Դավիթը դժգոհում ա, ասում ա մենակ կարմիր չէ։ Տարբեր գույներ ա ուզում։ Չեմ նկարում, կռիվ ա տալի։ Բերում ա ավելացնում ա սենց բաներ։ Չի ուզում մենակ կարմիր, ասում ա մուլտիկուլեր եմ ուզում։ Բա, հիմա տենանք, տեսեք, բերում ա նայեք, Նվարդ, նայ։ Հա՞։ Էդի ուր ես դնում։ Այդտեղ։ Սիրուն ա, բայց այտենց։ Հա՞։ Բա ասեցի, որ մուլտիկուլերը լավ ա։ Բայց ոնց որ այդքան էլ լավ չի։ Մի հատ նայ։ Այս մեծ բանտիկն ենք դրել։ Հավա, Նվարդ, սենց։ Բանտիկը դրել ես, լույսերը չի երևում հետո։ Չի երևում։ Կարող է բանտիկը հանենք։ Չէ։ Մամ, մի հանի բանտիկը։ Okay, լավ։ Թաղես տենց։ Հիմա պիտի թաքցնես։ Սրանք հանենք Նվարդ։ Okay, լավ։ Շատ սիրուն ա, թողում ենք։ Հա, ու ջուր ա։ Այս տարի միս խասի երբ ա։ Մամա, մամա, նստի։ Բան տեսում։ Շո, լավ է։ Շատ լավ ա։ Ա, պապա, հաչ։ Ատում, ժապատոն եղնիկ։ Եմ ատում։ Ատում։ Եմ ատում, սեփական տատո։ Լևա։ Լևարդ։ Իրան նկարի։ Կամսա, կամսա զուամութունացար։ Դրիր։ Սա որ են գնում։ Չգիտեմ։ Լավ չդրիր իմ աղջիկ։ Դե դիր, մամ։ Որտեղ սա որ են գնում։ Ասի։ Հիմա չի են գնում։ Ի ասեց։ Գնում ա, այսենց։ Ահա։ Այդպես չի գնում։ Չի։ Սիրուն ա, ո՞ւր Չէ, սիրուն չի։ չեմ տնում։ Վաու, շատ սիրուն ա Սա տոնածառը։ պիտի դնես։ Հա, այս սրանք ատե կդնենք, այս մասը, այս եղնիկների հետ, երևի բան ա եղել, նստել ա էլեմենտը։ Նո, ուշադիր, էդի պապան կանի, լավ, դու թող։ Ատե կդնենք, էդի, այս եղնիկները, Նվարդ, մեկ էլ են տոնածառը։ Տնենք ընդե։ Էս ինչ իրարանցում ա։ Մեկ էլ ուզում եմ, հա, ստեղ այս բանտիկները կպցրեցինք։ Լույսերը պետք ա ստե կախենք, այն կողմն էլ լույս պետք ա կախեմ, այն կողմը բանտիկ չեմ դնում, որովհետև Դավիթի ծնունդի օրը այդ կողմը պետք ա անկյուն լինի, իրա ծննդյան զարդարանքները պետք ա անեմ, կապույտ գույնի ա։ Դրա համար այդ կողմը չեմ դրել, բանտիկները ստե եմ դրել։ Չէ, էդի չենք դնում, էդի չէ, էդի պահի։ Այնքան դեկորացիա ունենք, տարբեր գույների, տեղ չունենք էլ տան մեջ լստել։ Դա։ Մամա, ուր դնեմ, այդտեղ չկա։ Էդի դե պետք ա հետո խոհանոցն է մի քանի բան տանենք դնենք։ Մի հատ էլ ստե հավաքեմ, տեսնեմ վերջնական ինչ եմ անում ստե։ Ստե, հա։ Մամա, կախնացի վրա էդի դնեմ։ Չէ, չէ, էդի ուրիշ տեղ ենք դնում, տար տոնածառի վրա էլ հերիք ա։ Ինձ թվում ա տոնածառը սենց արդեն սիրուն ա։ Մի հատ հավաքենք, ինչ կա չկա ստեղ։ Ouais, alors je mets où là? Ça, on met où ça? Հա։ Ça, on met où? Տեղ դնենք էդիստեղ։ Դա պարտած չի սա։ Երկեսի մոտ է 17 կիլոմետր պարտած։ Ու հիմա լույս չի գալիս։ Դա լավ յամբուտ։ Լավ ա տենց։ Մի քիչ է որ ձգես, թուլ ա։ Նվարդիկը որոշել է այս տարի այստեղ էլ զարդարի սենց սիրուն լույսերով, որ մուտքը մեր տուն սենց միանգամից դուռը բացում ես ու լուսավորություն, ամանորյա շունչ, լավ տրամադրություն։ Էսա գույները կարա՞նք փոխեինք, Նվարդ, թե մենակ սենց ա։ Մենակ սենց։ Հա։ Okay, վատ չի։ Դեռ շարունակում ենք զարդարել, ինչպես նկատեցիք։ Ամբողջ տունը զարդարում ենք։ Դավիթն ասում է, բա ննջասենյակներն է պետք ա զարդարենք, բոլոր տեղերը պիտի զարդարենք։ Ասում էր, բա խոհանոցը։ Բա Դավիթս ուզում է ամբողջ տունը զարդարենք։ Մենք էլ զարդարում ենք։ Ինչով ա կպցնում պատին։ Սրանցից էր պատվիրել, սենց փակցնելու համար։ Մեկը սենց փոքր, հոպ, կպնում ա պատին և ամրացնում ենք։ Հասցրել եմ, եղունգներս էլ եմ սարքել, մի հատ նայեք։ Վաու, շատ եմ սիրում։ Մի հատ նայեք։ Մի խոսքով ամբողջը զարդարում ենք, եղունգներից բռնած լուսանջատի մի հատ սենց նայեք։ Ինչ սիրուն ա։ Ուզում էիր լրիվ գար։ Հա։ Հիմա Այս էլ զարդարեցինք։ Մի կողմից էլ դդումով և կարմիր ոսպով զուպ եմ անում։ Այսենց եփվում ա, աղում եմ կրեմային սուպ։ Շատ համեղ ա, ինչ կա մեջը, սոխ եմ գցում, սխտոր, գազար, դդում, կարմիր ոսպ, համեմունքներ ու վերջ։ Մի քիչ էլ եփի, շատ համեղ ա։ Հոպ։ Վերջ, աղացի, մի կտոր էլ կարագ եմ ավելացնելու հեսա ու իրան այսենց վայելում ես, համեղ և օգտակար։ Ահա, այսքան։ Հոպ։ Կարևորը սուպիկն էլ ա պատրաստ։ Հիմա գնանք շարունակենք մեր զարդարանքը։ Արդեն հոգնել ա Նվարդիկը։ Խաղալիքների վրա սենց թել ենք ամրացնում, որ կախենք սենց։ Էս սաղ պիտի կախենք, չէ՞, երևի ինչքան շատ, այնքան սիրուն։ չգիտեմ։ Ո՞ր է կդնում։ Որտեղից վերցիր սեղսում։ Ինքն իրան հելավ։ Հա։ Դիրս։ Մամի, Զարդարում ենք, նայ։ Որտեղ։ Ստեղ։ Դավիթը իր ընկերուհու հետ խաղում է։ Սա թափել են տնով մեկ, հələ տեսեք ինչ են անում։ Բարձերը, բայց այտենց չենք անում, երեխեք։ Տուն եք սարքում։ Տուն են սարքում։ Այ։ Լավ, Նվարդիկին օգնեմ, շուտ թելերի վրա ամրացնենք։ Դավիթը օգնում է։ Այսենց փակցնում ենք առաստաղին։ Ես էլ եմ օգնում։ Դու էլ ես օգնում, Հասիկուն էլ է օգնում։ Մեր օգնականների թիվը շատացել է։ Տենում ես, Նվարդ, ինչքան օգնական ունես։ Մի քիչ կարճ ու երկար որ անես թելերը, լավ կլինի։ Այդ կողմը կարմիր պիտի անես։ Օգնում են, նայեք, նայեք, օգնում են։ Մի քիչ էդի կարճ արա երևի։ Regarde, moi aussi, ça brille. Հա, բայց այդ թելը նենց արա չերևա։ Ահա։